ჩენი ნერვოხ ჩუინ აი სად იმე ბანდიანი კი ამუსლიციან მე გამიაქნემ Я мен ворошеле кенкейлеров нешел хаве ժամանակած գացնել։ Հիմա ես առաջին քայլով եկել եմ Beauty Vibes իրունանալու ու ամբողջ օրը նկարելու եմ բլոգ, որպեսզի դուք էլ լինեք մեզ հետ։ Իսկ դուք մի մոռացեք բաժանորդագրվել մեր էջին եւ սեղմել զանգակի վրա, որպեսզի բաշի թողնեք ոչ մի դեսանյութ։ Այստեղ իմ բարձրահարձակ Ալբերտն է, ով այնքան զբաղված է, որ նույնիսկ ինձ չնկատեց։ Ես նկարում այսօր YouTube-ի vlog-ը։ Ահա, եկել ես։ Եկել եմ, ես եկել եմ, եկել եմ։ Ալիքն է։ Մեյքափը ցույց տուն չէ՞ բայց։ Ո՞ր է Աստղիկը։ Աստղիկը ընտրա։ Ո՞ր է։ Աստղիկ։ Իմ մեյքափորտը։ Ահա, լավ խնդրում։ Կարի մազը չտեսնեմ։ Դա ворչուկ կդնեմ դեր։ Մոնտաժը։ Կամ ռոզվի սրտիկ։ Մի անկոպը մոտ։ Կապի։ Խոսքով աստղիկ եւ Ալբերտը պետք է այսօր ինքնացնեն։ Մենք իմ մեյքափը սկսել ենք արդեն մի 30-40% անցել ենք, չէ՞։ Ինչ թվաց ասել ես 30-40 րոպե է։ Չէ, մի 30-40% անցել ենք, խնդրեմ։ Եթե ես գոպրոն ահագի սյունանում, ավելի շուտ քան iPhone-ը, այ վերջացրինք, տեսեք, ինձ թվում է շատ սիրուն է եղել, իդեպ առաջին անգամ է երևի թե, որ ես արել եմ ստրիոկաներ ու կարծես ես ասում եմ, չէ՞, հիմա անցնում ենք մազերի։ Գրեթե մազերը արեցինք, հիմա կպցնելու ենք ստեղ փայլիկներ։ Վերջ, մազերը եւ մեյքափը պատրաստ է, հիմա վազում ենք շորիս հետևից։ Իմ սպիտակ սիրուն շորիկը արդեն պատրաստ է, մետաքսում ես եկա իրան վերցրի ու հիմա գնում ենք արդեն ֆոտոշուտ։ Իմ սպիտակ գիուկով ասպետ արդեն եկել է իմ հետևից։ Անդրանիկ, բարև ձեզ, բարև ձեզ։ Ձեր աղջիկան տվեք մեզ։ Ինչ սիրուն աղջիկա։ Բայց ինչ սիրուն տղայա։ Ինովա։ Ինովա։ Ինչ սիրուն տղայա։ Դրան գնում ֆոտոշուտի։ Այո։ Մենք հասանք Ապովյան փողոց։ Մագրում են գտնելու մեր լուսանկարչին։ Ու դեպ մենք location-ն էլ չենք որոշել, չէ՞։ Ինչի՞ գիտեմ։ Location չենք որոշել, ուղղակի որոշեցինք քայլենք փողոցով ու մի քանի նկար ստանանք։ Այն բաների պես էլ ֆոտոգրաֆները, ցույց ֆոտոգրաֆները ասում։ Քայլեցի։ Իդեպ, մենք այս փողոցի վրա ենք անել մեր հարցանեկան ֆոտոշուտը։ Հա, կներեք նշան դրեք է ֆոտոշուտը։ Այսօր մեզ նկարելու է Դավոն, նրան հարցնասպասում է։ Հասանք ու սկսում ենք մեր ֆոտոշուտը, Դավնա մեզ նկարում, ոնց ասեցի։ Ուզում ենք նկարվենք։ Ոնց էս YouTube-ում։ Ու սկսում ենք YouTube-ում։ 1000 տարիա չենք տեսել իրար։ Բա։ Այսինքն սիրուն է ընդանում մեր նկարանումները։ Այո։ Ուղղակի չեն թողում հացը դեմ արտավտից ծոված մերնում։ Հենց ավսյո։ Մերսի։ Մենք հասանք, մի ժամ շուտ ենք եկել, լիքը բան ունենք անելու, հիմա ամեն մեկի համար անհատական հրավիրատոմսեր ունենք ինչ-որ գրվածքներով, դրանք պետք է դասավորենք ու սպասենք մեր հյուրերին։ Սրանք մեր անհատական հրավիրատոմսերն են, ամեն մեկի համար իր համար ինչ-որ նախատեսված բան գրված մոնոլիկ։ Հիմա ջորի թե BMW, Lena, ուր որ գնաս հետը կգամ ինքես իր edge-ում երկում էր շատ հետաքրքիր ձևով։ Նա, գերցի, այսքան բան։ Մեր հրաշք տորթիկը արդեն հասել է, դուք մինատ էստեղ նայեք։ Ես իրան իմ շորի հետ եմ մի փոքր այսպես սոզացրել, հա։ Ահա, որ լավն է։ Եվ մեր հարսանիքի տորթեին իրենք արել եւ մեր 10 ամսյակի, հա, որ նշում էին։ Մի խոսքով իրենք հրաշք են ու շատ-շատ լավն է։ Ջոնայք ինչ դվեր ենք ստացել, այս մեր համար ուրախություն է կոնկրետ։ Աննա բերելա այս հրաշքը, մենք ցանկացած ենք։ Օ մայ գոդ, դուք էլ կարող եք պատվիրել։ Կմեր հյուրերը եկել են, Անդրանիկի քյարթու երկու ընկերները, առավել քյարթու մեհերը, եւ առավել քիչ քյարթու Տիգրանը։ Մարկոցյան ընկերները։ Այո։ Սամոն, նույնիկը գիգանտը։ Էստեղ իմ քույրն է, Լիլիթը։ Իսկ այստեղ Իրինան, ո՞նց էլ դեմքը ունենան։ Ինչ չես սիրում։ Ինչ չես սիրում։
ես պիտրի կարիք չկա ամենավատը որ ես 4 տարում ես բան չփոխում ո՞վ եկել առհասարակ ինչ որ առիթի Լուսինեն եւ Իրինեն Բարի շնորհավոր հաջորդիվ Սոնանի միակ հետևորդուհին է ու հետ ես ընկերություն եմ անում ողջույն ահա այստեղ իմ կուրսեցիներն են Սոնան Չովուշյան Պարոն Թավադա Աննան Զաքարյան հատուկների ձևը YouTube-ից հայտնի Կագասը, ոչ այնքան հայտնի Հայկը եւ ընդհանրապես հայտնի չի Արտուրը։ Ոնցեք։ Խոսա հետևորդների հետ։ Բարև ձեզ։ Իմ YouTube-յան ալիքը ներքևում է, ես ու Անդոն էլ իրար հետ շուտով վիդեո ենք նկարելու։ Խփում Անդոխի զույգ չունի, որ Կագասը դու նկարի։ Ահա, նայ, անջատում եմ միանգամից, հա, տենց է սա։ Ինչ ես ասում։ Ասեմ, ոքսի հետ էլ էինք ուզում վիդեո նկարենք, բայց Անդոն դեմ էր։ Էն էլ Անդոն դեմ էր։ Էն էլ վախեցա։ Անդոն դեմ։ Վախեցա։ Նայ, սխ սխ ցնում եմ էլի Անդոն դեմ։ Այնտեղ մի խումբ անծանոթներ։ Բայց շատ լավ է, որ ցենց ստենում եմ։ Հա, լավ է, չէ՞։ Հա, կարո՞ղ եմ։ Ո՞նց եմ նկարում, սա էլ Անդոն։ Խմողների կու։ Անդրանիկի բարեկամները։ Էվի եւ Էդուն ուշացել եք երեխեք ջան։ Գնի մի անդայի։ Արա իսկ բունտին սիրո։ Իմամ ես ես TikToker-ն ու կամ ճիշտ որ TikToker չի։ Իմամ ես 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 մի բլոգ եմ նկարում։ Բարև։ Համարում եմ մաթի բլոգեր եկել եմ։ Որ գնացը։ Չնա, կանա դաշտը չնա։ Ի՜, ուրվոր գնացը։ Շատ քուշալի, էստեղ դուրը։ Պատահարը հանկարծ ասելու զգացումը։ Գերցի։ Սմարտի շտոնակեցա։ Գերցի։ Այսօր մենք հավաքել ենք մեր Անդրանիկի և Օսանայի Սիրոտոնի երեցիկ գորի, երեցիկ երեկոյի։ Մոտավորապես այսպես կարող ենք մուտքը, եթե գնել Երևանի շոուի միջոցառում, բայց չէ, այսօր դեշի, այսօր ուրիշ է։ Խնդրեմ։ Մենք եկա ժամանակի նստած ենք, եկեք նա ծավալին տանգարան, հա շողով։ Մենք ձեր ծավալեց, այսպես, ժամանակս միասի մարցել, Ձեռնամ մեր շատ սիրելի Անդոյի Օվասիկի ընտանիքի առաջին տարեդարձը Ես կամ բան։ Ես վերցնել եմ իրականը կար։
բաժանել եմ 9 հավասար մասին, կոպսել եմ ամենքը տորի հետևում։ Այս ես եմ ես միշտը։ Ու ձեր որոշումների արդյունքում, ձեր ունենակ ձեր որոշումների արդյունքում, եթե ինչ որ մեկը, եթե ինչ որ մեկը սխալ ամերիկայում, եթե ինչ դա ամերիկայական է բախտերը։ Որտում մի հատ թիվ է ի սկզբանե ստացել, ես մոտապես գիտեի, թե դուք այդ բազար պատկումների արդյունքում ինչ կարաք ստանաք, 111, 98 ու 076, չէ՞։ Մեր համար գեղեցիկ հյուրասիրություն։ Ու չենք հասկանում ինչ ենք խմում ու հետո չենք հասկանում մեր ինչ ենք ապարում։ Այսօր հարբելու ենք։ Ասեն հարբել ենք։ Հիմա անելեք մի բան, որ հասարակներին է թերապես ավտուալ չի ու չենք կարում, բայց այսօր շատ ավտուալ են, որովհետև մեր զույգը արդեն ավելի քան 1 տարի է միասին ապրում ու չեք հետաքրքրվել, չէ՞ մեկը պետք իրար, որ դու նստի, դու չառաջարի, որ չուշեք, լե։ Իրանք մի տարի է մոտավորապես միասին են ապրում ու շատ արդեն նորմալ կլինի, որ բավականաչափ իրար հասցրած լինեն ճանաչել։ Մենք հիմա բոլորս միասին ժողովրդանացք ենք, ես ունեմ մի քանի հարց պատրաստած, բայց դուք էլ միասին պետք է մի քանի հարց ուղենք մեր զույգին ու հասկանանք, թե մի տարիվա համատեղ կյանքի ընթացքում որքանով են կարողացել միմյանց ճանաչել։ Եթե հարցի պատասխանը դու կարծում ես, որ Անդրանիկն է, բարձրացնում ես կապույտ։ Փուչիկը, եթե կարծում ես, որ դու ես, բարձրացնում ես վարդագույնը նույն սկզբունքով դու, հա, Անջան։ Եթե կարծում ես, որ դրանից ոչ մեկը դա կամ երկուսն է բարձրացնում կամ չեք բարձրացնում։ Ահա։ Մենք առաջ դուք ամուսնացաք։ Ձեզանից ով է ավելի շատ սպասում այդ օրվան։ Ով է ձեզանից ռոմանտիկա։ Այստեղ գողան լավրետուտ։ Ժումրուր, իսկ ով է առաջինը սիրահարում է։ Ասկացակ, ասկացակ։ Ով է առաջինը սեր խոստովանել է դետքում։ Ապրի, ապրի մեր անդոն, ապրի մեր անդոն, ովսիկը, բայց ոնց որտեր հող է նախապատրաստել, որտեղ առաջակություն Հիշարապես դուք որպես զույգ, կայացած զույգ, ձեզանից ով է խանդոտ ավելի։ Երկուսը խանդոտ է, շատ լավ։ Ով է ձեզանից ավելի շատ խոսում։ Ով է ձեզանից ավելի շատ մոմսիկին դուրս հանում։ Ինչ հետաքրքիր է, բայց լսի։ Լսի մեկ հիմա կրվի պատճար չեն դանալու, հա մատ հետնը իրան, չէ ասկացը։ Ինձ ես անեցով է խրացնում, անդրուշ խրացնում ես ավերը, ով սասվը խրացնում ես, դու կաշկով տեսել ես, մինչև կաշկով չտերած չաղատաս, որով մի լսի։ Եթե դու այսօր ուշ կամ վաղը բոլորից ուղարկես են ձայնագրությունը, մենք ես կհավատանք։ Եթե չէ, այս տղեն չի տես իրեն խրացնելուց, մենակ կասել են այքեզի բան, հիմա շատ է ցանկացած։ Ձեզանից ով է ավելի շատ ծախսում։ Լուրջ ամբուր։ Իսկ ով ամենաշատ ինչի վրա է անում փող ծախսում։ Մեքենայի։ Ճիշտ ասում, հա։ Էն ինչի վրա է շատ փող ծախսում։ Ովսի։ Տեսեք, Անդոն ավելի շատ է փող ծախսում, բայց Ովսիկի վրա է։ Իրականում շատ լավավորով ստեղ խնայով է, ինձ տեսակով, դու չէ ես ուրս տեղ չէ։ Իմ ձերքում է։ Մենք նման։ Երեխեք, ձեզ լիքի է։ Իմ ձերքում է լա, ժողովուրդ, ճիշտ է, արդարա, բաժանորդագրվեք, շնորհավորում եմ։ Լինեք առողջ, երջանիկ, ունենակ լիքը ճուտիկներ։ Ես ինչ ասում եմ։ Ունենակ լիքը մոպսիկներ, ունենակ… Սիկուրա, մոպս, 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 դու նայմ ես հիմա, մոպս, ոնց ես, ոպս, ես գիտեմ, որ անջան։ Ապետի, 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 ապ
Ես հիմա բլոգ եմ նկարում։ Ես ոչ Վիլոգ էլի։ Օրեն դու գտնում ես դասը YouTube-յանալի քո։ Զարյան քե շատ քիչ ա փրցել, թե չէ շատ քիչ ա մնացել, թե չէ կփրցնեի ես հոսակցությունը։ Դրեք լայքեր, բաժանորդագրվեք իմ ալիքին, թե չէ Անդոյի ալիքին, Պալուբոմը կբաժանորդագրվեք, կամ էլ արդեն բաժանորդագրվել եք։ Ժողով, նայեք, կերած են խմում մարդիկ։ Bye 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 asmas pasmeng zer artsanekin bye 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 Haiko Harut gtnek zer kesin yes aveli lava Harut-i kesin Avichan kres bas men kisat chenk yefor inz gtav haskatsam vor ink Կիսատա։ Ինքը կարող է, բայց մենք կիսատ չենք։ Կիսատա ապրել։ Գագ մենք կիսատ չենք, չէ՞։ Մենք բեսամ բլիքն ենք։ Ստոպ վիդեո։ Բեսամ բլիքն ենք։ Կլուբիկը ո՞նց է։ Երեխեք չիպեք լցնում։ Անպայման։ Թթվաշա։ Թթվաշա։ Ծորջերա։ Ես փորձում եմ այժմ մանդարին, ֆրանսական մանդարին։ Թիմի ավակ Ռևե Անդրանիկը։ Դավրը դու փորձի կլուբիկը ո՞նց է։ Օսիկը։ Անդո, Անդո էս պահը չտնես։ Բաժանվել է։ Դավոն ասում է լավն է, Անդրոսան կլուբիկը։ Չէ, միոպետ հոսի։ Ես ուրիշ բան եմ ասում։ GoPro stop video. Անկապ խոսում ա GoPro stop video, GoPro stop video. Ազիզ, անցնա ժամը սա։ Ազիզ, stop video էլի ազիզ։ Ախպեն է դու խոփ։ Հիմա դու ես գալիս անո հետ։ Դու գալիս եմ իմա ցանկացած առավ է։ Ոբը դու տարժո փողը
Բայց հիմա ոչ ծուգեք, ճիշտ է ասում եմ։ Ծուգեք, հետո մի մաս արագ ծուգեք։ Ախպերական բաց ծուգեք, էլ է ռեալ։ Ահա, հիմա սեմի շու։ Հարկը ձերա, որոշա լավշտա։ Ծաղիկներ եւ հիմա ինչ են կանելու Անդրանիկ։ Ու ահա որ շատ նախ էներգիա ենք ստացել այսօրվանից ու քանի որ չենք ուզում այս էներգիան պրծնի մեր մեջի, մենք որոշեցինք էմոցիաների տակ այս բոլոր նվերները նայենք, իրար հետ unboxing անենք, նոր վերջացնենք այս օրը, այս հրաշքորը։ Արինա, քեզանից ցախ գտնվող նվերը որ արդեն բաց է, դա ցույց տանք։ Ես ուրեմն հենց ռեստորանում մենք օպսիկի հետ այս փայլերը տարբեր գույներով ցած իրար վրա շաղացինք ու ստացանք այս գեղեցիկ նկարը։ Մենք ցած բաներ շատ ենք սիրում, ընդեղ էլի ունենք նկար, դա երևի կարճով։ Վերջում միասին կամրացնենք պատին։ Հա, այս անպայման եզի անմիջապես։ Նվիրել են մեր ընկերները Լուսինեն եւ Հարութը։ Շնորհակալ եմ։ Հիմա դու ասա, որ է բացեմ, ես բացեմ։ Հիմա մի հատ ես եմ բացում, մի հատ դու։ Ես առաջինը գարոսա տեսել ենք, արի սա ցույց տանք։ Ջող, այս նվերից մենք ահա որ ուրախացել ենք։ Ինքը Աննան, ով ունի շունիկների online խանութ, որտեղ Միայն հայկական շորերի։ Հա, շորեր են։
Մենակ սա չի նվիրել։ Բայց դե բանտալասկա։ Մենակ սա չի նվիրել, ուղղակի ինքը ասել էր, որ մոֆսիկին բերելու է ու վերելա մոֆսիկի շոպը։ Բայց դա ես առաջ անգամ դեմ բանտալասկա։ Ու այստեղ ունենք մենք մագնիս դիլոգներ Փարիզից, Անդրանիկի ինքերը խոստացել էր, որ Փարիզից գալուց իմ համար կբերի եւ այսօր բերել է միանգամից։ Լավ, սա դնենք եւ ասենք առաջ։ Արի դու ասա, ես բացեմ, ես ասեմ դու բաց, որ հետաքրքիր լինի։ Շատ լավ։ Այո։ Դու որն ես ուզում բացես, ասա։ Սա, դու բայտի բացես։ Չէ, դու ես եմ որոշում, որն եմ ես բացում։ Ես ասեմ ուզում բացի։ Օ՜։ Ես արդեն դեռ հոտած գացի, հենց կտաս։ Մամ, ես մոմը շատ եմ սիրում։ Ու արդեն ահագին շատ մոմեր ունեմ։ Շատ, շատ լավնա։ Բայց ստեղ էլի բան ունենք, օ։ Այո։ Ինձ թվում է դա հոտեր է, ենթադրում սրանցից։ Ես դու բացի։ Հա, ես ուղակի օգնում քեզ։ Չէ, հոտեր չի։ Քանի որ մենք սա բաժակներ է։ Մեկ տարի արդեն ընտանիք ենք, բաժակներ։ Մի օպե, բաս սա, սա հոտ, լավ, մի օպե բացենք, էլի ավելի լավ։ Մենք գրած է օս։ Դա հիմա հոտերա, ես դնում ես օս այդ բանի մեջ, բառում ես ինքը էլի տանը, շատ լավ հոտ է տարածը։ Դու ինչ որ բանի մեջ դնում ես, բառում ես, ահա որ լավ հոտ է տարածը։ Ինչ որ բայց ընտրել եմ որն եմ բացելու իմ ընտրությունը սա է, որտեղ շատ սիրուն է փաթեթավորած։ Ինչ է այս։ Լե, օս կարաս գուշակ, ես օրինակ ինչ։ Իսկ ինչո՞ւ Լուիս։ Լուիս։ Ինչո՞ւ Լուիս։ Դու ինչ ես կարծում, ինչ ասա։ Եթե քարդակցեմ, ինչ ուրեմ կլորա։ Եթե կլորա, ուզում եմ ապելսինը։ Ամաններ, իդեպ։ Օ, ապուրի ամաններա։ Մենք այս գույնի բաներ ունենք, չէ՞, այնտեղ մեր սպասքի մի մասը։ Այո, սա նոր գույնն է, ապուր ուտել։ Ինչա՞ մեջը։ Բացեմ։ Շատ հեշտ քանդվեց։ Ինչ ես։ Մենք ամուսնացած ենք, բոլորը մեզ սպասք են բերում, չգիտեմ, այդ եմ կարծում։ Չդնայեմ։ Ես քեզ կօ։ Օ՜։ Օ՜։ Ես չունեի ջարդ։ Դու ուներ ուղի ջարդել է։ Մի օպե, ես ինձ ու տվեց։ Ո՞վ է տվել, լիշի։ Ես հիշում եմ, որ սա։ Չէ, սա է, օպս։ Եվ ինչ որ մի հատ է ինձ տվեց, այս սա։ Այս երկուսը ոնց որ ինձ տվեց մոնոլիկը, թե չէ։ Չեմ հիշում, խնդրում եմ գրեկով անվիրել, ես չեմ հիշում։ Դե բաց, լս տուգենք։ Ես լույս ուզում էի, որովհետև իմը ինչպես ինչ ջարդվել է։ Ու շատ պետքական նվերեր էս պահին, ես երթում եմ։ Երթում եմ, մերսի։ Երթում եմ, մերսի ասում։ Օ, բայց ես պուլտով ա, օվս։ Հերակարախազովը։ Ա, էսի բանա, ինքը սպիտակի բոլոր երանգները ունի, այսինքն կելվիններով ա ու շատ թույնը։ Հա, շատ լավ ա, մեկը մենք գույներ ունենք։ Այո, գունավոր ունենք։ Հիմա ես ոչ անենք, ավակ։ Արեք ես ավակեմ, դուք նայեք։ Ահա մեր Լուիսը, պուլտով, սերվում ենք միանումա, սերվում ենք անջատվումա, ու մի ռեժիմով կարողանում ես թույլ ասնել, մյուս կնոջով ուժը ասնել, ու ամենակայֆը մի անգամից լինում է լույսը սաղրացնել, կելվինը փոխում ենք, ավելի սպիտակի կապույտ երանգին են գնում, ու նա ինչքան է գալ։ Դուրս շատ է գավ, ես կարամ պահեմ, ինչ-որ բան նկարեմ, ձեռքիս պահեմ, էլի, բայց իրամոց կարամ հարմարացնեմ, այսինքն եթե ուզում սեղանին դնեմ։ Ով շտատիվի բան ունին, ասած կեք։ Ոբշեմ, էսենց բաներ ա դինում անել, սենց դինում ա փոխել մի անգամից, ռեժիմները, ու, հա, չէ, հա, սենց սլտել ա, հա, հա, սենց սլտել ա իդել։ Թու էին շատ լավն է իսկապես, եթե դուք տեսնում եք, մեկնաբանությունում խնդրում եմ գրեք, շատ լավն ա, ապրեք։ Հաջորդիվ ես որոշեցի բացել սա։ Ա, այս մեր բաժակներից ա։ Դզենք, մենք ունեցանք կոնկրետ։ Մենք էլ ունենք այս բաժակից, այո։ Քյութ։ Ես որոշեցի ընդեմ սա, որտեղ մեջը հետաքրքիր բան տեսա մի անգամից, ու համար մոփսիկի գնդակ։ Ուի։ Դա էլ զեմպե քանի։ Սա էլ չգիտենք դե բովանը վիրել։ Մոփսի դեմքը նա էլ է։ Հետաքրքիր է մոփսիկը։ Այդ դրանի փոքի դու թողախը։ Ես արեք մի անգամից փոքենք։ Ահա փոքր։ Սիրուն շորը, դե բանը։ Ու մյուսը Թեյնի, ոնց հասկացա։ Այո, կարծես է դու ճիշտ ես հասկացել։ Ու իրա բաժակները, շատ ծերնավես։ Լայն, այս փոքր չապի ու ետնի, կամ ֆոտ։ Մի քանի, դացնել ալ բաժակը, չոր չատա։ Ու հատ բաժակով։
Այստեղ տեսեք, ստացել են գեղեցիկ ծաղիկ ու այստեղ գրված է թողսերը հավերս ծաղկի, մեր նկարնա։ Ու այս իդեպ տերևները ոնց որ սրտիկներ լինեն։ Աջողտնվերը շատ պնդեց եւ ես վերջի վերջը ասի որ ես տոստեր եմ ուզում, որովհետեւ մեզ տոստեր պետք է։ Օ՜, շատ լավն է։ Էս ի՞նչ լավն է։ Ես նույնիսկ կարծեմ տոստի հացն առել եմ հեզա ձեր համար երեխաներ, տեսակ է։ Շատ լավ տեսք ունի։ Իսկապես շատ ուրախացամ էլի նոպրես։ Մեզ մնաց երկու նվեր, ես սա գիտեմ ինչ է, ինձ է նվիրված իմ ընկերուհի Սոնան, ով իդեպ իմ միակ հետևորդուհին է, ում հետ ես դարձել եմ մոտ ընկերներ ենք, հա, մենք էսպես ասած շատ հետևորդներ ունեմ, ոնց որ չփվում եմ, խոսում եմ Instagram-ում, բայց Սոնայից մտերիմ ընկերներ ենք էսպես դարձել։ Նախ, սա ինձ նվիրել է Սոնայի Իսուր մայրիկս կեսուրը, իմացել է, որ գալու է մեր առիթին ու ասել է, ես էլ իմ կողմից կտաս օֆիսիկին, շատ մերսի, ես այդ մեծ ականջողը էր, մաս շատ սիրում եմ, շատ շատ մերսի Ռուզան քուրիկ ջան։ Եվ այստեղ ես կեսուրի անունն էլ Ռուզան քուրիկ, եւ այստեղ ես նույնիսկ գիտեմ ինչ, հա, թեփոց եւ մատանի։ Ահա, սա հայատար, խնդրում եմ, մի հատ դիտեք, տեսեք։ Իսկ մեր տեսախցիկը ֆիքսի է, դետալները փոքրիկ, բայց շատ գեղեցիկ է իդեպ։ Ես հիմա դնեմ եւ ցույց տամ ձեզ։ Տեսեք։ Ուսամ։ Սիրուն չեմ։ Շատ։ Ապրիսանչիկս։ Վերջին նվերին հասանք։ Որը կրկին չգիտենք թե ով է նվիրել, վայ, թավայա։ Դու մտել էիր նոր խանութ, ասում էր, չէ՞։ Թավաներ հա ուզում էի, թավաներ կացաներ նոր, որ օրը վեց։ Օ, սա մատուցման թավայա, այսպես ասած։ Այո, շատ։ Իդեպ մեր սպասքի գույնին այդ է։ Իսկապես շատ սիրուն եմ։ Չգիտեմ ով է նվիրել, կարող եք մեկնաբանությունում գրել, իմանանք։ Մենք սենց բանել ունենք։ Իսկապես շատ գեղեցիկ է։ Դա էլ բաց։ Ահա, այս կողմից ենք սկսում բացելը։ Եկեք ես փորձեմ, որտեվ ես ուրիշ բանի ինչ կուն ասեմ։ Ես պիտի ասեի, դու ասացիր։ Ես կասեմ, դու ասաց։ Էլի սկաս ու էլի մեր մնացած սպասքի գույն։ Կյանքս դու նվեր չունեցար։ Ունեցար կյանքս։ Ինչ։ Դու ես իմ նվերը։ Բոլորը կամ ինձ են նվեր վերել, կամ սպասք։ Քո նվերը մեր համատեղ նկարը դարձավ։ Այո։ Օ, սա էլ է մեր սպասքի գույն։ Ըստ իմ մեր սպասքի նման։ Այո, շատ գեղեցիկ է, շատ շնորհակալ եմ իսկապես։ Խնդրում եմ, մեկնաբանությունում գրեք, թե ովքեր են նվիրել, որովհետև դա չենք։ Ով չի եղել Արլետին բանաց, ակերել են, մենք ենք նվիրել։ Մի խոսքով շատ լավ անցավ։ Մենք շատ շնորհակալ ենք բոլորից։ Ահա որ էներգիա ստացանք ու լիքը sense բաները լիքը կազմակերպենք, որ մեզ էլ լիքը նվերել։ Շնորհակալ ենք բոլորիցս լավ նվերների համար։ Կհանդիպենք հաջորդ վլոգում։ Իսկ դուք մի օրս եք բաժանորդագրվել մեր էջին եւ սեղմեք զանգակի կոճակը, որտեղ մենք օրորի ավելի ակտիվ ենք լինում YouTube-ում։ Տեսնենք ծայր կոմենտաժս կգցես։ Երկու ամիս հետո։ Մի հատ էլ էս հափոյին է, կլսրա թիթի վադալասկե։ Դուք մի վադալասկա եք ակրում, սենց եք անում։ Ոխ, կյոմքս բունցակես։ Մոպսիկես բունցակես ասում։ Իդա մոպսիկը սա, որ դումն էր մնացել, այսօր եկանք, ուրախացել էր։ Դու ես նվերում ես, տեսա։ Մոբսկի շատ ես այսում ձի մեր հոգնիմ, տղեն չմրսի կյանքը։ Հաջողություն։ Հաջողություն։